հյուրեր։ Այսօր դուք ներկա եք Midea Store խանութի բացմանը։ Երևանի Ռուբինյանց 62 հասցեում դռներն է բացում Midea համաշխարհային բրենդի ինովացիոն խանութ սրահը։ Խորհրդանշական ժապավենը կտրված է, Midea Store-ն ընդունում է իր առաջին հյուրերին։ Midea Store-ի դռները բացված են։ Շքեղ կյանքը սկսվում է այստեղ։ Երկհարկանի այս հսկայական սրահում առաջին անգամ մեկ հարկի տակ ներկայացված է Midea բրենդի ամբողջ տեսականին՝ օդափոխության, ջեռուցման, հովացման գերհզոր համակարգերից մինչև ընկերության կենցաղային տեխնիկայի ամբողջ տեսականին։ Սա նոր քայլ էր մեր ընկերության համար, նոր քայլ էր Midea բրենդի համար։ Ամենակարևորն այն էր, որ կարողացանք մի ցուցասրահում, մի շոուռումում ներկայացնել ամբողջ Midea-ի ապրանքատեսակները, որը հասանելի է մեր տարածաշրջանում։ Մեր հաճախորդներին արդեն ներկայանում ենք կենցաղային տեխնիկայով։ Հաճախորդը կարող է այցելել խանութ սրահ և մի տան համար ամեն ինչ ունենալ Midea բրենդով։ Midea Store-ում Հայաստանում առաջին անգամ կգործի լայվ շոուռում։ Նախքան տեխնիկան գնելը հաճախորդները հենց խանութ սրահում կկարողանան փորձարկել այն առանց որևէ բացառության՝ գազօջախից մինչև փոշեկուլ, աերոջեռոցից մինչև սառնարան ու լվացքի մեքենա։ Սա տպավորել է սրահի առաջին այցելուներին։ Իսկապես ինովացիա է, այն որ դու կարող ես փորձարկել քո ցանկացած գնում և հետո նոր գնել։ Կարծում եմ երևույթ է, որը շատերին անհրաժեշտ է։ Տպավորություններս այնպիսին են, ինչպիսին սպասում էի իրականում Midea-ից, և ապրեմ բոլոր այն մարդիկ, ովքեր աշխատում ու ստեղծում են նման արտադրանք։ Midea Store-ը բացման առաջին իսկ րոպեներից բազմամարդ է։ Այս իրադարձությանը ներկա լինելու համար հատուկ հյուրեր ու գործընկերներ են ժամանել նաև արտերկրից՝ Չինաստանից, Վրաստանից։ Հյուրերի թվում նաև Midea-ի արդեն հավատարիմ հաճախորդներն են։ Երևի թե արդեն 3 տարի է, ինչ օգտվում ենք Midea խանութ սրահներից, տարբեր ցանցերում արդեն եղել եմ, ընտրել եմ նաև իմ տան համար ապրանքներ, նոր տանս երկու օդորակիչները հենց Midea խանութ սրահից են, շատ գոհ եմ, շատ սիրում եմ և շարունակաբար հաստատ օգտվելու եմ։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր տան մթնոլորտ, որակյալ շփում գալիս է նրանից, որ այնտեղ չլինի ցուրտ, ինչպես հոգեբանորեն, այնպես էլ ֆիզիկապես։ Ամենակարևորը տան ջերմաստիճանն է, տան մթնոլորտն է։ Ուստի Midea-ն, ով մտածել է այդ մասին, մնում է գալ և օգտվել։ Celsius ընկերությունը, որն արդեն շուրջ 8 տարի է Հայաստանում պաշտոնապես ներկայացնում է Midea ապրանքանիշը, տեղական շուկային հասանելի է դարձնում բրենդի ամենաթարմ մոդելները։ Սրահում ներկայացված են նաև Midea Group-ին պատկանող Linvol, Clivet, Sabiana բրենդները։ Մեկ, որ ունի գրասենյակային համալիր, բնակելի համալիր, թեկուզ և բնակելի տուն առանձին, հնարավորություն ունի ամբողջությամբ Midea-ով կազմակերպել իր ինժեներական համակարգերը, վերելակները։ Midea-ով տունն ամբողջությամբ կահավորելը մեծ առավելություն ունի։ Բրենդի ինովացիոն լուծումները թույլ են տալիս կենցաղային ամբողջ տեխնիկան միավորել մեկ միասնական համակարգում ու կառավարել այն ընդամենը մեկ հպումով՝ սմարթֆոնի միջոցով։ Wi-Fi-ով application-ներով տանից դուրս լինելով կարող են միացնել իրենց սառնարանը, ջերմաստիճան կառավարել սառնարանների։ Midea-ի գլխավոր առավելություններից մեկը որակ, գին, կատարյալ հարաբերակցությունն է։ Այստեղ նույնիսկ ամենաքմահաճ հաճախորդները կարող են իրենց անհրաժեշտ տեխնիկան գտնել ամենահարմար ու հասանելի գներով։ Շուկան ուսումնասիրելով հասկացել ենք, որ 10-ից մինչև 15% ավելի ցածր է արժեքները, քան մնացած բրենդների մոտ։ Նորաբաց Midea Store-ում տոնական երեկոն ավարտվեց անակնկալներով։ 5 հաջողակները Չինաստան այցելելու ու սեփական աչքերով Midea համաշխարհային բրենդի հսկայական գործարանները տեսնելու հնարավորություն ստացան։ Իր հավատարիմ հաճախորդներին էլ ավելի հասանելի լինելու համար ընկերությունը նախատեսում է պարբերաբար պրոմո ակցիաներ ու զեղչեր անցկացնել։ Այս բոլոր առավելությունները բաց չթողնելու համար Midea Store-ի թիմն առաջարկում է միանալ ընկերության պաշտոնական էջերին սոցիալական հարթակներում։